Հանրապետական ներս կանակակ հենց գրել են, որ միշտ քաղաքական մեծամասնությունը վերջում խոսա էլի, բայց դա սխալ է, պետք է փոքամասնությունը խոսա։ Դա ماش հիմա Տիկին Մակունցը խոսալու է, բայց պատասխանատու նարություն չի լինելու, բայց ուզում եմ ասեմ հետեւյալը։ Սիրելի Վաղարշակ, որ ուզում եք պատասխանեք ինձ, այնպես կամ ուզում եք անդրադառնաք, գոնե հաստատակներով անդրադարձեք, կամ այդ 2 րոպեն նվիրեիք, հիմնավորեիք, թե այդ մամին ինչի առանձնանում։ Չկա այդ հիմնավորումը։ Հիմնավորեք արդյունավետ բան, հիմնավորեք ինչի ան արդյունավետ աշխատել ու ասեք, այս հենց արդյունավետ կա, դա է հիմնավորումը, ոչ թե բանը, առանձնացնում ենք որովհետև բան, բայց լա այդ միքում, տեյական չի։ Ժողովուրդ, մեր հարևան Իրանը պայմանավորվածությունները ոնց որ թե սկսում է փոխել Եվրոմիության հետ, Միացյալ Նահանգները դուրս է եկել այդ գործարքից, տարածաշրջանը լարված է, Վրաստանում տեսնում եք ինչ է կատարվում, Ադրբեջանը ամենուր պատրաստվում է հարձակվի մեզ վրա։ Մի հատ մեր պարլամենտի քննարկումներին նայեք, էլի ասենք, դա ասենք այս պարլամենտը բան է, ադեկվատ է այս իրավիճակին։ 25-ից տարիքը բանը տա, 25-ը, չեմ, մեն մեկ ասում է բան, հետո դու գործում չունեք որ ձեր օրենքն, այդ ձեր օրենքն չեն ձեր պատգամավորների դեմ։ Ասենք դա բան է։ Հա։ Հա, ջղայնացակ, հա, մի ջղայնացեք, ուզում եմ հասկանամ, էլի։ Այսինքն տեղից ինչ եք խոսում, պարոն Սիմիձյան, հարգարժան պարոն Սիմիձյան, ամեն ինչից բողոքում եք, մենք ենք ամեն ինչից բողոքում, բայց մենք ամեն ինչից բողոքենք, ձեր հալ ինչ կլինի։ Ձեզ հարց եմ տալի, ձեզ ասում եմ, այս ինչ որ կա, սա ադեկվատ է եղած իրողություններին տարածաշրջանում և մեր խնդիրներին։ Մի հատ մեր խնդիրները նայեք, մեր քննարկած բաներն նայեք։ Պարոն Ռուբինյան, ինչ եք ուզում, թույլ տվեք, որպեսզի մտքերը ամփոփենք։ Չեք թողում խոսանք։ Ես հայտարարում եմ, որ քաղաքական մեծամասնությունը խանգարում է 3-րդ խմբակցության ղեկավարի ելույթին, ես գնացի։